կախարդական էր, որի երևի խեժից անտարի ամենաբարի ու քաղցր ոգիները, նունջը, զորը, լույսը և ինչում պատրաստում են ամեն տեսակ քաղցրավենիքներ և նվիրում մարդկանց, ինչն էլ լեցնում էր մարդկանց։ Չեղա։ Չի կանգնեց գա։
Eski kanet. Eski kanet. Меня тачки на каретку, а? Только на эс? На эс, дядя. А вот что? Честь похвенит. Ուշադրություն, Կարեն և Ժաննա Իվանյաններին խնդրում ենք մոտենալ մեծ անիվի մոտ։ Շնորհակալ ենք։